Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան անդրադարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որում ասվում է, որ Լաչինի Միջանցքի բլոկադան ցույց է տալիս, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները երակողմ հայտարարությամբ արձանագրված իրենց պարտականությունները չեն կատարում։ Ի պատասխան դրան Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, մեջբերում եմ. Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներն իրենց առաքելությունը կատարում են, քայլեր են կատարվում իրավիճակը կայունացնելու համար, եթե հայտնի չէ, կարող եմ կրկնել նրանց համար, ովքեր չգիտեն։ Սրացումներ քանիցս եղել են նաև մինչ այդ և միայն Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներն են ամեն ինչ արել իրավիճակի կայունացման համար։ Մեր խաղաղապահների նկատմամբ այդպիսի վերաբերմունքն ընդունելի չէ, մեջբերման ավարտը։ Թեմայի վերաբերյալ հայտարարություն է արել նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա ասել է, որ խաղաղապահները Լեռնային Ղարաբաղի գոտում գործում են Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի երակողմ պայմանավորվածությունների համաձայն և ամեն ինչ անում են կարգ ու կանոնի ապահովման համար։ Նա հավելել է, որ նրանք գործում են բացառապես այն փաստաթղթերի, որոնք ստորագրվել են կողմերի միջև։ Թուրքիայի, Վրաստանի ու Ադրբեջանի պաշտպանության նախարարների հանդիպմանը Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը անդրադարձել է հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Նա մասնավորապես հայտարարել է, որ ինքը հավատում է բարեկամությանը, համերաշխությանը և համագործակցությանը, որը մշակել են իրենք, դրական ներդրում է տարածաշրջանում և տևական խաղաղության ու կայունություն է ապահովելու։ Հայաստանը պետք է ճիշտ օգտագործի այդ հնարավորությունը, եթե Հայաստանը խուսափի հրադադարի ռեժիմի խախտումներից և հետևի հրադադարի համաձայնագրին, կարող է դառնալ խաղաղության և կայունության մաս։ Մենք հույս ունենք տարածաշրջանում խաղաղություն և հանգստություն հաստատել և դրան մշտական բնույթ հաղորդել, ասել է Աքարը։ Ինչպես արդեն երեք տեղեկացրել էինք Միացյալ Նահանգների և Ուկրաինայի նախագահների սպասվելիք հանդիպման մասին, այն կայացել է։ Սպիտակ տան ղեկավարը հաստատել է Ուկրաինային տրամադրվող ավելի քան 2 միլիարդ դոլարի օգնությունը և խոստացել է ևս 45 միլիարդ դոլարի աջակցություն։ Համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում Զելենսկին երախտագիտություն է հայտնել Բայդենին աջակցության համար։ Միացյալ Նահանգների նախագահը հավելել է, որ վստահ է Ուկրաինայի դաշնակիցների կոալիցիայի ամրության վրա։ Եվրոպական միությունում ուժի մեջ է մտել մի որոշում, որի համաձայն Եվրամիությունում չեն ճանաչվելու Ռուսաստանի Դաշնությանը հանրաքվեի արդյունքներով միացած Դոնեցկի և Լուգանցկի ժողովրդական հանրապետություններում, Խերսոնում և Զապարոժեայում, ինչպես նաև Աբխազիայում և Հարավային Օսիայում տրված ռուսական անձնագրերը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունում Եվրամիության այս որոշումն անվանել են անմարդկային պատժամիջոցներ և ռասայական խտրականության քաղաքականություն։ Մալազիայում տեղի ունեցած սողանքի զոհերի թիվը հասել է 30-ի, կա անհետ կորած 3 քաղաքացի, որոնողա փրկարարական աշխատանքները շարունակվում են արդեն 7 օր, 61 մարդու հաջողվել է փրկվել։ Որոնողա փրկարարական աշխատանքներին ներգրաված է շուրջ 680 մարդ։ Լուսինե Ղարսեյան, Իրական Լուրեր։